կալավորեցին անմիջապես հմեկ եւ ալենբենին գլցին որ հանկարծակի սաշիկը բաց չթողեր Ուրեմն վարազարան էսի հանեցիք դրան Kovostikalneren parallelen mi kich, bas parallelen, vor asma lavin lav, vatin vat. Mtelen yev zerbakalelen erek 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 chimson erek chgidem. Lady Hakopi aghpor tagum, Simoni tagum. Vartani. Narkotikov. Steg yes nshel em izmot. Ura. Chem kto Mishevitsem. Matelen yev Azerbaykalelen iayn haytni mangapartezi shenkum dozitak te ink te ira narkotik taratsogh dealer haysa. Uremen lav ekaren maladzits. Bas es uzum em mi poker patmakan ekskurs katarem kapats Simoni tăgu hăt. Nach încă ledi Hakopi iechpaș Simona, iete cem schalum anună Simon, încă vat marcheș. Yes. Patele monetse, aș pe sasadie vor nachazerneți vortu Stepani zerba caluțună, Kievian camurgivera, vor gerec taliu ches. Zatikani, spanuțean gorțov, cât nu vom merge tahuzman meci. Da, im arăcim gordznaiere MVD-ul, iar cu hazar tasna mectvacani, dectembeș, noiembrie-vers, dectembeș. Și este nevoie vartan cu casana MVD terapohvez, iar cu hazar tasna mectvacani, noiembrie tasin. Așa că este de noraș hatorei, iar pim anznakan, șeștumem, anznakan, heta huzuțune, voi te vartan cu casana unerit anznakan, agenturan, e heta huzuțune. Անձնական հետախուզությունը ինձ տեղեկացրեց, որ Զատիկյանի մարդասպանի Զակաշիկի գտնվելու վայրը պարզ է և գործող ներկայիս ոստիկանությունը Նազարյան Ներսիկ, այդ թվում ընդեղ տվյալ տարածքի Միրպետ և այլն չեն ձերբակալում. Ես զեկուցեցի այն ժամանակվա մինիստր Գասպարյան Վովային, որ ին տեսադաշտում է գտնվում միջազգային հետախուզման մեջ գտնվող Զատիկյանի մարդասպանը, ասեմ, որ ինձ ավելի շատ նյարդային ասել էր ոչ թե Զատիկյանի պահը, այլ որ սպանության ժամանակ զոհվել էր, սպանվել էր Միկին, կանգարում կանգնած, եթե չեմ սխալվում, անունը Կարին է, մի քանի երեխայ ուներ, 2-3. Երբ որ ամբողջ քերական գլխավոր ոստիկանությունը, 7-ը, այնտեղ տեղի բաժինը եւ այլն, բոլորին, հա, բանը, սպեսնազը, ոտի հանեցին, ես մի պահ ուղղակի պատմական էքսկուրս, ու բոլորովս եկանք այդ Մալազիայի այդ հատվածում Ուշեմ տեղավորվանք ու սա սենց էշացած նայում է իմ դեմքին, թե 7-ը չի աշխատում, ասենք 7-ին մի տեղ ես ուշեմ տեղադրել, մենք մի տեղ ենք, հիմա ինչ ենք իմանալու, ով դուրս եկավ, երբ դուրս եկավ, ու գնաց, ասի բոլորը սպասում եք։ Համապատասխան զանգ ստանալուց հետո, որ դուրս եկան ջպով, ինձ ասեցին, որ իմ հետախուզությունը ջպով դուրս եկավ, այս ուղղությամբ ընթանում է, արդեն ես կապ տվեցի 7-ին, 7-ը պահեց ջիպը, հետո եկան և Կիևյան կամուրջիվա ինչևից է կալավորեցին։ Անմիջապես հմեկ և ալն բերինգ լծին, որ հանկարծակի սաշիկը բաց չթողեր։ Դա գնաց այդ մի տաղան։ Դրանից հետո անցավ, ինչքան անցավ, մի տարի, երկու տարի մոտավորապես ոչ ավել, մի տարի ու կես, եթե չեմ սխալվում, եկավ ես մյուս որդու պահը Վարդանի, նորից կազմակերպեցին ես, որ բերման պետք է ենթարկվենք Վարդանին նարկոտիկների վաճառքով, այդ Մալազիայի խաչմերուկի վրա, փագելով երթևեկություն այդ ամբողջովին, այն ժամանակ ինքը X-ին գովեր, Զատնի տվեց 5 մեքենա ցխեց, սպեցի աշխատողին գցեց ավտոյի տակ և մեծ արագության մտնելով շուկայի տարածք փախավ։ Հետո մենք իմացանք, որ մեքենայի մեջ եղել է թմրանյութ, մտանք բնակարան, ասիկան տունը, խուզարկելու, ես ժամանակ գտնվում էի Արցակուրտի մեջ և անձամբ մասնակցելու իրավունք չունեի, բնակարանը խուզարկելու ժամանակ տանիքից հայտնաբերվեց 5 պարկ փող,
5 մեշոկ փող։ Եվ այդ 5 մեշոկ փողը ամբողջովին բերեցին քերական բանկախավոր ոստիկանություն։ Հիմա այդպես ոչնչ մեր ժամանակ վարչություն եւ տարածքում ինչքան բանկ ու չեն չկար, գնացե մտել էին կեն փոխաշխող ապարատներից էին բանաբերել, որտեղ ձերով հնարավոր չէր, ու երբ որ մտնում էին այդ հակ, ոնց որ մտածել էին բանկ, գրռռ, նստած բան փող էին հաշվում։ Ինչքանով ես թիվը չեմ սխալվում, մոտ 1 միլիոն դոլարից, մոտավորապես, կարող է թիվը կառնում եմ, եւ մի քանի միլիոնավոր դրամնի։ Ես չգիտեմ ինչքանը Վովան հետ տվեց դրանից, Ստեփանին ինչքանը հետ չտվեց, ներողություն Սիմոնին, բայց նու բավականին լավ թալանեցին այս ընտանիքին։ Երեք մեր Փարաբան ոստիկանությունը մտավ եւ ձերբակալեց ընկեր Վարդանի դիա ընկերոջ հետ։ Ես իհարկե եւս Եկնային գրասենյակից ներկայացուցիչը գտնվում է այդտեղ, ես որ տեսա այդ տղայի վիճակը, դոզիտակ, անջատված, երկար մազերով, փնթի վիճակի մեջ, այն կողինը սև կուրտկով, սև շորերով, երկուսը սենց ծխված, տրակած վիճակի մեջ, ինձ թվում է այդ լուսանկարները եւ ֆոտո վիդեո մատերիալը, որը որ արվել է ձերբակալության ժամանակ, այն վերդեն պարտավոր է հրապարակելու, որպեսզի հասարակությունը տեսնի, թե ինչ վիճակի մեջ են ընկնում նարկամանները։ Եվ ինֆորմացիան մենք ունենք 2013 թվականից, որ Վարդանս այդտեղ մանկապարտեզի շենքում արտադրում է եւ ծրում է թմրանյութ։ Նույն բիզնեսով զբաղվում է նաեւ Արշակ Հակոբյանի եղբայր Կարեն Հակոբյանը։ Ես չգիտեմ, ինչի ինվեդենտ չի թեքվում այդ ուղղությամբ վրա։ Ինչևիցե ես կհորդորեի ընկեր Վահե Ղազարյանին ցույց տալ ձերբակալման տեսանյութը եւ ցույց տալ, թե ինչ վիճակի մեջ են գտնվում, ինչ վիճակի մեջ են գտնվել այս երկու հոգիները, որ անջատված, մեռած, սատկած իրավիճակ։ Կաշմար։ Так. Ասենք առաջ Մարի Իզմիրյան Մանկատուն։ Հաճելի մարդ։ Ուրեմն Մարի Իզմիրյան Մանկատանը գնում է աշխատավարձերի անհիմն պահում։ Մեկից ումից իշքան ուզում պահում են, ոնց ուզում պահում են, ինձ ուզում պահում են, ում դուրը չի գալի, ասում են դիմում գրեք, դուրս եկեք, գնացեք։ Դա պետական հիմնարկան ոնց հասկանում եմ, բայց թալանը իր գագաթնակետին է։ Տնորեն Տաթևիկ Մաթևոսյան ունի 100-ից ավելի աշխատակից, վերջերս էլ ձերկաբերել նոր Suzuki մեքենա։ Ես չգիտեմ Suzuki մեքենան ինչ միջոցներով ձերբերել Տաթևիկ Մաթևոսյանը, բայց ես թվում եմ գլխավոր դատախազությունը սա պետք է ընդունի որպես ահազանգ եւ գնա Մարի Իզմիրյան բժշկական կենտրոն հասկանալու համար, ինչ իրավիճակա, ոնց է ստացվում, որ պահումներն ավելի շատ են, քան նախատեսված է պետականորեն։ Ես կփորձեմ ինքս էլ իմ կողմից հստակեցնել, Տաթևիկ Մաթևոսյանի ամուսինը ոնց հասկացա ես համակարգում աշխատում, հայրը եւս, եթե Տաթևիկ Մաթևոսյանը հետ գլուխը չհավաքեց, ուրեմն մենք կանադարանք ամուսնուն եւ օրը ընդ թ աշխատանքից հեռացնելով, վիզ դնելով։